Թուրքիան լուրջ տնտեսական ճգնաժամի առջև է, դա փաստ է, Չավուշօղլի, Armblog.info կետրոն գրում է։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն արդարություն և զարգացում կուսակցության անդամների հետ հանդիպման ասել է, որ որ երկիրն ավելի վաղ դիմագրաված ճգնաժամերից տարբեր աստիճանի վնասներ է կրել, սակայն ներկայումս ավելի լուրջ ճգնաժամի է բախվում։ Այսօր մեր ժողովուրդը բախվում է բարձր գնաճի և նվազագույն զամբյուղի գնի բարձրացման խնդրին։ Մենք դա չենք երգում, դա փաստ է, սակայն եկեք ընդունենք, որ այս ճգնաժամերը խորապես ազդում են մեր ողջ աշխարհի վրա, ասել է Չավուշօղլուն։ Նա երկրի ընդդիմությանը մեղադրել է տնտեսական ճգնաժամն օգտագործելով չորրորդի շրջանում դժգոհության ալիք բարձրացնելու համար։ Մայիսին Թուրքիայում գնաճը կազմել է 73.5%, իսկ 2022 թվականին լիրան արդեն կորցրել է արժե զրկվել է մոտ 20%, անցյալ տարվա 40% արժե զրկումից հետո։ Եթե մենք գնանք Ռուսաստանի նկատմամբ այդ քայլին, ապա Թուրքիան մեծ վնաս կգրի։ Ինչու՞, քանի որ Էրդողանի խոսնակ Slim.am-ը գրում է։ Կիրակի օրը թուրքական հեռուստալիքի եթերում Թուրքիայի նախագահի պաշտոնական ներկայացուցիչ Իբրահիմ Քալինը հայտարարել է, որ Թուրքիան չի մնա այն պատժամիջոցներին, որոնք արևմուտքը սահմանել է Ռուսաստանի դեմ ուկրաինական ճգնաժամի պատճառով։ Մենք հավասարակշռված քաղաքականություն ենք վարում Ռուսաստանի նկատմամբ։ Մենք պատժամիջոցներ չենք կիրառում և չենք կարող միանալ դրանց հետ։ Մենք պետք է նայենք մեր սեփական շահերին։ Եթե բոլորը քանդենք ամուրջները Ռուսաստանի հետ, ապա ով պետք է այդ ժամանակ խոսի Ռուսաստանի հետ։ Ռուսաստանի հետ մեր տնտեսական հարաբերություններն այնպիսի բնույթ են կրում, որ պատժամիջոցների կիրառումն ավելի շատ վնաս կհասցնի Թուրքիայի տնտեսությանը, քան Ռուսաստանի դաշնությանը։ Մենք հստակ դիրքորոշում ենք ընդունել պատժամիջոցների հարցում, դա ընդունված է արևմուտքում, ասել է Ռեջեփ Թայյիպ Էրդողանի ներկայացուցիչ Իբրահիմ Քալինը։ Էրդողանի խոսնակն ասել է նաև, թե ինչու են փակել Հայաստանի հետ սահմանը։ Թուրքիայի նախագահի մամուլի խոսնակ Իբրահիմ Քալինը թուրքական լրատվամիջոցի հետ զրույցում արդարացել է Ղարաբաղի հարցին և հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Մենք փակել ենք Հայաստանի հետ սահմանը 92 թվականին Ղարաբաղում տեղի ունեցածից հետո։ Ադրբեջանի և Թուրքիայի ուժերի միավորման արդյունքում խնդիրը վերացվել է։ Այս պահին Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթաց է ընթանում, ասել է Քալինը։ Քալինը խոսել է նաև Երևանի հետ Անկարայի հարաբերությունների մասին։ Ներկայումս մենք անցնում ենք Հայաստանի հետ հարաբերությունների արագ կարգավորման գործընթացով։ Մենք պետք է լուծենք խնդիրը և առաջ շարժվենք, ասել է Թուրքիայի ղեկավարի խոսնակը։ Թուրքիայի նախագահի մամուլի խոսնակ Իբրահիմ Քալինը նաև իր ելույթում մի շարք անհիմն պնդումներ է արել Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ։